Մենք ուզում ենք, որ մեր երկիրը լինի այն մոդելի, եվրոպական մոդելի պետություն, որտեղ կան կյանքի բարձր չափանիշներ։ Այսինքն կյանքի, մարդկանց կյանքի որակը բարձրացնել։ Ոչ թե նենց անել, որ սաղ ժողովուրդը գա Երևան եմ ապրելու։ Հի որովհետև Երևանում լավ բժշկություն կա, Երևանում լավ ժամանցի վայրեր կան, աշխատանք կգտնես Երևանում, կրթություն կգտնես լավ Երևանում։ Այսինքն ես կարգախոս ունեի 5 տարի առաջ պարլամենտում, ասում էի՝ մարզերն էլ են Հայաստան, մարզերն էլ են Հայաստան։ Ինչի որ հասկանան, որ հա մենակ Երևանով չի։ Հիմա մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք համաչափ տարածքային զարգացում, որը չի նշանակում մենակ բարդուրը փոխել։ Ես համայնքում եմ եղել, չեմ ուզում ասեմ, որ համայնքը, էական չի, որտեղ բոլորն էլ վիճակում են։ Մարդիկ ինձ ասում են, եղբայր, լսի, հա, սաղ ասֆալտ են արել, բարդուրներն են փոխել, դպրոցը չգիտեմ ինչ են արել, դպրոցներ են փակում, կենտրոնացնում են մի տեղ բան, բայց ասում է ժողովուրդը գնում է։ Ասում է առաջ սաղ քանդած էր բաներ, ճամփա չունեինք, մամա ժողովուրդը ստեղ էր։ Հիմի սաղ սարքում են, բայց ժողովուրդը գնում է։ Ինչի՞։ Որովհետև սխալ կողմից է պրոցեսը սկսվել։